Բարև ձեզ։ Այսօր մենք ավարտում ենք երկրագույն հաղորդաշարի 3 արտահերթ հաղորդումների շարքը, որը նվիրված էր աջակցություն հայ-թուրքական հաշտեցմանը ծրագրի ամփոփմանը, ինչպես նաև հեռանկարների մասին զրույցներին, եւ այսօր տաղավարում ես հրավիրել եմ պարոն Հուսեյն Բաղչիին, որը ներկայացնում է Միջին Արևելքի տեխնիկական համալսարանը եւ այդ համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը, Տիկին Իրինա Բելուբեկյանին, որը ներկայացնում է Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միությունը, այդ միության տրանսպորտի ոլորտի խորհրդատուն է, պարոն Թաթուլ Մանասերյանը Այլընտրանք հետազոտական կենտրոնի տնօրենն է եւ պարոն Զոլյանը Երևանի մամուլի ակումբի փորձագետ, որը ղեկավարում էր մեր կողմից Երևանի մամուլի ակումբից այդ ծրագիրը, որի մասին ես մի քիչ առաջ ասել եմ։ Եվ ծրագիրը փաստորեն ավարտվում է հոկտեմբերով եւ հոկտեմբերի վերջին միջոցառումը դա Ստամբուլում կայացած կոնֆերանսն էր, որի մասնակիցն էր նաեւ պարոն Զոլյանը, ինչպես նաև Տիկին Բելուբեկյանը, բայց ես ուզում եմ պարոն Զոլյանին խնդրել, որպեսզի ինքը փորձի կարճ ներկայացնել ինչի մասին էր կոնֆերանսը եւ ինչպիսի գնահատականներ տրվեցին մեր այս 2 տարվա աշխատանքին։ Նախ կոնֆերանսի վերաբերյալ կարող եմ ասել, որ դա մի փորձ էր ամփոփելու այն, ինչ արվել է 2 տարվա ընթացքում եւ հնարավորինս լայն էին մոտեցել կազմակերպիչները, ամենատարբեր ոլորտները, որոնք մասնակցել էին, որոնցում աշխատանք էր կատարվել, ներկայացված էին, սկսած բիզնեսից, տրանսպորտից, քաղաքական ոլորտը, կամ միջպետական ոլորտը իհարկե այնքան էլ չզարգացում չստացավ, բայց այնուամենայնիվ այդ ոլորտում էլ որոշակի աշխատանք կատարվեց, մամուլը, մշակույթը, արվեստը, քաղաքացիական հասարակությունների միջև համագործակցությունը եւ այս բոլոր ոլորտներում իրականացվեցին ծրագրեր, ծրագրերի մի մասը իրականացնում էին կոնսորցիումի կազմակերպությունները, Երևանի մամուլի ակումբ եւ մյուս 3 կազմակերպությունները, որի մասին երևի կխոսվի, մի մասն էլ իրականացնում էին կազմակերպություններ, որոնք դիմել էին պարզապես դրամաշնորհների եւ ստացել էին դրանք, եւ բավականին լայն արձագանք ստացավ, անգամ New York Times թերթը, որը համոզված եմ բոլորին ծանոթ է եւ բոլորը պատկերացնում են դա ինչ լուրջ մակարդակ է, գրեց այդ հավաքի մասին եւ մասնակիցներից շատերի, այսպես ասած, sense բառերը բավական ծավալուն նյութ էր եւ խոսում էր այն մասին, թե ինչպես ամենատարբեր ճանապարհներով մարդիկ փորձում են այդ հարաբերությունները կարգավորել, սկսած այսպես կոչված կովկասյան պանրի ստեղծումից, որին մասնակցել էին թուրքական կողմը, մինչև ուրիշ ծրագրեր, երիտասարդության հետ աշխատանքը եւ այլն։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ այդ կոնֆերանսը ցույց տվեց, որ 2 տարվա ընթացքում բավականին լուրջ փորձ է կուտակված եւ բավականին լուրջ ցանց է ստեղծված եւ այն կապերը, որոնք նախկինում գուցեև կային, բայց բավականաչափ խորը չէին, այժմ շատ ավելի խորն են, շատ ավելի լավ ենք հասկանում մենք մեր թուրք գործընկերներին, ինչը չի նշանակում, որ մենք համաձայն ենք, բոլոր հարցերի շուրջ։ Կան հարցեր, որոնց շուրջ մենք մինչև հիմա համաձայն չենք, բայց մենք իրար շատ ավելի լավ ենք հասկանում եւ նաեւ այդ համագործակցությունը ոչ միայն խորացել է, այլև ընդլայնվել է, այսինքն այս 2 տարվա ընթացքում բազմաթիվ նոր մարդիկ են ընդգրկվել, նոր կազմակերպություններ են ընդգրկվել, նոր տիպի ծրագրեր են իրականացվել։ Իհարկե, ամեն ինչ, այսպես ասած, հիանալի չէ, կան նաև թերություններ, կան նաև բաներ, որոնք մենք չկարողացանք իրականացնել, մասնավորապես միջպետական երկխոսությունը, որը նախատեսված էր բավական լուրջ գործունեություն ծավալել նաև այդ ոլորտում, չկայացավ այն պարզ պատճառով, որ ըստ էության ֆուտբոլային դիվանագիտությունից հետո սառեցվեց գործընթացը։ Բայց դրանք հիմնականում ավելի շատ օբյեկտիվ, պես ասած, պատճառներ ունեին, որոնք ուղղակի միջազգային իրավիճակի փոփոխության հետ էին կապված եւ այնուամենայնիվ կարծում եմ, որ ընդհանուր առմամբ այդ ծրագիրը կարելի է հաջողված համարել։ Այն ժամանակ, երբ Ստամբուլում տեղի էր ունենում կոնֆերանսը, եթեր դուրս եկավ մեր նախորդ հաղորդումը եւ այդ հաղորդման մասնակիցների մեծ մասը գտնում են, որ չնայած մշակութային, քաղաքացիական հասարակության, լրագրողների մակարդակով իհարկե կարող են լինել տարբեր նախաձեռնություններ, սակայն դա չի բերելու եւ չի կարող բերել հարաբերությունների նորմալացմանը եւ հաշտեցմանը, քանի Հայաստանը, պարոն Մանասերյան, այնպիսի վիճակում է, ինչպես այսօր է։ Այսինքն նրա որպեսզի Հայաստան-Թուրքիա հարաբերությունները նորմալ հունի մեջ լինեն, անհրաժեշտ է, որ երկիրը հզորանա,
որ լինեն լեգիտիմ իշխանություններ, որպեսզի զարգացած տնտեսություն լինի, ուժեղ բանակ եւ միայն այդ դեպքում մենք կարող ենք մտածել Թուրքիայի հետ հարաբերությունների նորմալացման։ Ձեր կարծիքը, արդյոք այդքան երկար պետք է սպասեք։ Մի քանի քաղաքական մեկնաբանների։ Կարծում եմ, որ հայ-թուրքական հարաբերությունները կարիք չունեն նախապայմանների։ Այս առումով, եթե վերցնում ենք Հայաստանի խնդիրները, կարող ենք նաև գտնել հանդիպակաց կողմում ևս խնդիրներ, որոնք կարող են, այսպես ասենք, հիմնավորումների տեսք ստանալ, թե ինչու պատրաստ չէ հանդիպակաց կողմը։ Բայց ես կարծում եմ, որ դրանք լուրջ խոսակցություններ չեն։ Ի հարգանս բոլոր փորձագետներ, ովքեր արտահայտել են այդ միտքը։ Այն սկիզբը, որ տրվեց հայ-թուրքական հարաբերություններին, առանց նախապայմանների, դրանից ավելի լավ ձևակերպում մեր երկու երկրների միջև, կարծում եմ, հնարավոր չէ գտնել։ Ամենահանճարեղ հիմնավորումը անգամ, եթե պիտի փորձենք արդարացում ասել, որ պատրաստ չէ այս կամ այն կողմը, չի փոխարինի առանց նախապայմաններ սկզբին։ Եվ իմ գործընկերոջ պրոֆեսոր Բաղչիի հարաբերությունները կարող են փայլուն օրինակ ծառայել տարիների խորքից։ Յուրաքանչյուրս մեր երկրների դիրքորոշումները շատ հստակ, շահերը հաշվի առնելով փորձել ենք միջազգային տարբեր ֆորումներում, Լոնդոնում, Վիեննայում, այլ երկրներում հիմնավորել։ Բայց ի վերջո եկել ենք այն համոզման, նույնիսկ երբ ֆուտբոլային դիվանագիտությունը չէր սկսել, որ մենք այլընտրանք չունենք։ Մեզ պետք չէ դիվանագիտություն, մեզ պետք է մարդկային առողջ տրամաբանություն բոլոր մակարդակների վրա եւ պետք է մեզնից կախվածն անենք, որպեսզի քայլ առաջ գնանք։ Լռությունը ես անցյալ տարի Անկարայում հենց այս օրերին հանդես եմ եկել պրոֆեսոր Բաղչիի հրավերով Միջին Արևելքի տեխնիկական համալսարանում, ասելով, որ լռությունը պատը բարձրացնելու է ավելի մեր միջև, դեղատոմսեր չունենք, բայց անկեղծությունը եւ ընդհանուր մտահոգությունները, ընդհանուր սպառնալիքների շուրջ մեր համատեղ քայլերը, խոհերը, քննարկումները դրանք են, որ պետք է բերեն առաջընթացի, իսկ տնտեսությունների մասով, որպես տնտեսագետ ձեզ ասեմ, մեր հետազոտական կենտրոնի ուսումնասիրությունները վկայում են, որ բազմաթիվ են, պետք է ուրախացնեմ ձեզ, թե Հայաստանից, թե Թուրքիայից, մրցակցային այն առավելությունները, որոնք իրավունք ունեն իրացվելու մեկը մյուսի շուկաներում, ավելին ասեմ, Հայաստանի համար Թուրքիան առևտրային, եթե սահմանները բացվեն, այսօր արդեն առևտրային ստվերային շրջանառությունը բավական մեծ է, 4-րդ կամ 5-րդ տեղը մենք կարող ենք դա գնահատել, ընդհուպ մինչև երկրորդ տեղը կարող է բարձրանալ։ Սա իհարկե միակողմանի փողոց չենք կարող նկարագրել, որ Հայաստանը, այսպես ասած, ավելի շատ կարող է ակնկալիքներ ունենալ, լինելով փոքր կոմպակտ տնտեսություն, այնուամենայնիվ գիտատար ճյուղերում, գյուղատնտեսությունում, էներգետիկայի ոլորտում Հայաստանը հզոր կարողություն ունի եւ կարող է լուրջ գործընկերություն ունենալ Թուրքիայի հետ։ Պարոն Մանասարյան, դուք ամենայդեպս ասացիք, որ եթե սահմանները բացվեն, այդ սահմանների բացման մասին, դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին վերջերս շատ է խոսվել եւ ամենայդեպս Հայաստանում կա այդպիսի կարծիք եւ եւս պետք է հիշատակեմ նախորդ հաղորդումը, որ միգուցե որպեսզի Թուրքիան հաշվի նստի այնպիսի հարևանի հետ, ինչպիսին Հայաստանն է, այն պետք է տեսնի իդեմս Հայաստանի ավելի հզոր պետություն։ Կա այդ հանգամանքը, թե ոչ։ Հիմա նախ եւ առաջ երկրորդ անգամ է, որ Հայաստանում է, մայիսին է եկել Հայաստան, շատ լավ օրեր էին 2009-ին, հիմա արդեն ոսկե աշուն է եւ շատ լավ է, եւ հույս ունեմ, որ հայ-թուրքական հարաբերությունները շատ լավ մթնոլորտային իրավիճակ կտեսնեն։ Իհարկե, նախ եւ առաջ ասեմ, որ թույլ հարևանը Թուրքիայի օգտին չի, այսինքն հայ-թուրքական հարաբերությունը միշտ էլ հավասար
չի լինի Թուրքիան ավելի նույն աշխարհագրական առումով ավելի մեծ է, ավելի ազդեցիկ է, սակայն հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցը թե տարածաշրջանային առումով եւ թե երկկողմային հարցում շատ կարեւոր է։ Հատկապես Թուրքիան վերջի 10-15 տարվա մեջ տնտեսական վերելք է աճել եւ որը նաեւ զգացում է համաշխարհային մակարդակով եւ առաջին 16 տնտեսությունների շարքում է մտնում Թուրքիան եւ Եվրամիության հետ բանակցություններ վարող Թուրքիա է եւ ոնց էլ նայենք հայ-թուրքական տնտեսական հարաբերությունների կարգավորումը թե Հայաստանի օգտին է թե Թուրքիայի արդեն պետք չի մտածել թե ով ում կարիքն ավելի շատ ունի էականային է որ ամեն մեկը իր թերությունները կփակի իր ավելի լավ կհասկանան եւ պետք է մտածել թե ինչպես կարելի է երկուսով մտածեն ու քննարկեն թե ինչ հնարավոր տարածաշրջանային խնդիրների վրա կարող են աշխատել կարծում եմ սահմանների բացումը ինձ համար իմ տեսանկյունից է շատ կարևոր է եւ ֆուտբոլային դիվանագիտությամբ սկսված արագացումը ես կարծում եմ հույս ունեմ որ կրկին կստանա արագացում այդ գործընթացը Եվ չնայած որ արձանագրությունները դրվեցին սառնարան եւ 2 տարի է որևէ քայլ չի արվում զարգացման ուղղությամբ, կարծում եմ ժամանակի կորուստ է թե Հայաստանի համար, թե Թուրքիայի համար, որովհետեւ աշխարհը զարգանում է, աշխարհը տեսնում է, որ ժամանակ կորստելու հաջողություն ոչ Թուրքիան ունի, ոչ Հայաստանը։ Թե կարծում եմ, որ Թուրքիա եւ Հայաստանի միջև այդ Աբդուլլա Գյուլի սկսած քաղաքական զարգացումը Թուրքիան վերջի 10-15 տարվա ընթացքում հատկապես Հայաստանի եւ հայերի հետ կապված թեմաների արդեն տաբու լինելը արգելեց արդեն Հայաստան բառը Հայաստանի թեման Թուրքիայում տաբու չի կարելի է քննարկել ինչը շատ կարեւոր է հատկապես Հայաստան հայ մարդկանց թուրքերին հասկանալու տեսանկյունից շատ կարեւոր է Թուրքիայում արդեն ասում են որ մենք եթե չենք խոսում դիվանագիտությունից ապա խոսում ենք տնտեսությունից խոսում ենք պատմությունից մենք մեր պատմությունն ենք փորձում այսօր նաև Թուրքիայի Հանրապետության հիմնադրման տարելիցն է եւ այսօր մենք տոնում ենք Թուրքիայի Հանրապետության հիմնադրման օրը եւ մենք այսօր նաև ազատորեն խոսում ենք եւ Թուրքիայի Հանրապետության հարաբերությունները Հայաստանի հետ թե Օսմանյան կայսրության պատմությունները հայերի հետ եւ շատ իրավիճակ կա որտեղ մենք խոսում ենք առանց հարցականների առանց վախի իհարկե օրինակ Հրան Դինքի սպանությունը դա այն արժեքն է որ մեր հասարակությունը վճարեց դրա համար շատ ծանր գին էր բայց մենք վճարեցինք եւ հենց դրա շնորհիվ մենք այսպես ավելի շատ բացվեցինք եւ կարծում եմ որ նաեւ դիվանագիտական հարցերում սակայն ֆուտբոլային դիվանագիտությունից հետո բավականին շատ հետքայլ արվեց սակայն նաեւ այսօր կարելի է ասել որ այսօր աշխարհում շատ նոր լոբինգային խմբեր են ի հայտ եկել եւ Թուրքիան ինչքան հզորանում է միջազգային ասպարեզում սա նաև կանդրադառնա մտավոր կերպով մենտալիտետային զարգացում կլինի ինչը Հայաստանի համար կարևոր է եւ այս առումով սահմանների բացումը սրա տիպիկ օրինակն է եւ ես կարծում եմ որ հայ-թուրքական դիվանագիտական հարաբերությունները մի քիչ Ռուսաստանի Սիրիայի հետ հարաբերությունները իհոք այսօր ազդում են Թուրքիայի նախընտրությունների վրա Ռուս-թուրքական հարաբերությունները եւ Սիրիա-Թուրքիա հարաբերությունները եկեք չկենտրոնանք, պետք չի բոլոր հարցերում մենք հասնենք համաձայնության, որ սկսենք խոսել մեր երկկողմանի հարաբերությունների մասին։ Իհարկե կան տարբերություններ, որոնք պետք է խոսել, օրինակ պետք է մշակութային հարաբերությունների մասին խոսել, պետք է տեխնոլոգիական հարաբերությունների մասին խոսել, ինչ որ պարոն Մանասարյանը ասեց, պետք է տնտեսական խնդիրների մասին խոսել, պետք է քայլ անել եւ պետք է Կովկասում ապրող թուրքերի եւ հայերի մասին խոսել։ Եվ ինչքան հնարավոր է նաեւ պետք է ոչ միայն գրքերով իրար հետ խոսել, նաեւ մարդկային զրույցներ վարել այսինքն հանդիպել կոնֆերանսներում եւ քննարկել եւ ըստ էության հայերն ու թուրքերը 21-րդ դարում ուզում եմ սա ընդգծել
պետք է միմյանց հետ չվիճեն, նեղացած չլինեն, երկխոսության մեջ մտնեն, նրանք ճոխություն չունեն իրար հետ վիճած լինելու արդեն 21-րդ դարում։ Ես այդպես եմ կարծում։ Ինչու, որովհետև Թուրքիան Ռուսաստանի հետ 21-րդ դարում այս աշխարհագրությունում ամենակարևոր առևտրային գործընկերն է։ Հատկապես Կովկասյան տարածաշրջանի, հատկապես կենտրոնական ասիական ժողովուրդների համար եւ այս դեպքում եթե հնա Հայաստանին մեկուսացնում է այդ քաղաքականությունից, ապա չպիտի նման քաղաքականություն ունենա։ Թուրքիայի առաջնահերթ շահն է զարգացնելով Հայաստանի հետ հարաբերություններ, երկկողմանի հարաբերությունները ինտեգրել այդ Կովկասյան եւ կենտրոնասիական իր քաղաքականության մեջ։ Սա նաեւ կարևոր է Հայաստանի համար, որտեղ Հայաստանին փաստորեն ինտեգրելով այս համակարգի մեջ, ապա ռուս-թուրքական հարաբերությունները, որոնք զարգանում են, ապա հայ-թուրքական վատ հարաբերությունները, կարծում եմ, ռուս-թուրքական հարաբերությունների վրա են շատ բացասական ազդում։ Ոնց էլ նայենք, թե Երևանից, թե Անկարայից կամ այլուց, այս Արարատից այս կողմից նայենք, թե այն կողմից նայենք, մեկը, երբ որ նայում ենք Արարատին, ապա ճերմակությունն ենք տեսնում, ձյունն ենք տեսնում, եւ պետք է այդ ճերմակությունը, այդ սպիտակը միավորի մեզ եւ չպղտորվի սև բծերով։ Նոր մոտեցումներ են պետք, նոր հայացքներ են պետք։ Ես կարծում եմ, որ այո, կան խնդիրներ, սակայն ընթացքը ճիշտ է։ Պետք է հասկանալ եւ ոչ թե համաձայնվել, բայց նաեւ հասկանալը դեպի համաձայնություն գնալ ճանապարհն է։ Հասկանալ, թե ինչ է ուզում դիմացին, ինչ ուզում ասի դիմացինը։ Դրա համար մենք պիտի ուսումնասիրենք իրար եւ ավելի շատ փոխադարձ այցելություններ ունենք տնտեսական առումով, մշակութային առումով եւ չպետք է ժամանակ ծախսենք։ Պարոն Բաղչի, համենայն դեպս այդ երկխոսության ընթացքում, երբ ոչ պաշտոնական մակարդակով նախաձեռնություններ են լինում, մարդիկ հանդիպում են, զրուցում են, կարծես թե բոլորի համար ակնհայտ է, որ առանց նախապայմանների հարաբերությունների հաստատումը դա բնական եւ այլընտրանք չունեցող լուծում է։ Ինչքանով այդ խոսակցությունը ոչ պաշտոնական մակարդակով կարող է դառնալ նաեւ Թուրքիայի կառավարության դիրքորոշումը եւ մոտեցումը, որտեվ այսօր մենք դեռ դրան չենք հասել։ Մենք գիտենք ինչն է խանգարում, բայց կարող ենք արդյոք այդ խնդիրը առանց խորանալու խնդրի մեջ դնենք մի կողմ եւ առանց նախապայմանների իրոք սահմանների բացման եւ դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին խոսել։ Ոչ թե դուք եւ մենք, այլ պաշտոնական մակարդակով։ Şimdi ben hükümeti temsil etmiyorum. Ես կառավարություն չեմ ներկայացնում եւ նրանց տեղեկություններին տեղեկ չեմ, բայց կարող եմ առաջարկեմ, թե ինչ պետք է անի կառավարությունը, կարող եմ խորհուրդներ տալ, կարող եմ ուղղություն տալ կառավարությանը, ինչ է պետք ասել։ Այստեղ տնտեսական հարց կա, թե ով ինչքան շատ վնաս է կրում, ով ինչքան եկամուտ ունի, այսինքն Հայաստանի ու Թուրքիայի միջև լարվածությունը, ասենք թե շարունակվում է 5 տարի, 10 տարի, 20 տարի, լավ ինչ կլինի։ Ով ինչ կշահի, հայերը ինչ կշահեն, թուրքերը ինչ շահեցին, տեսական չքննարկենք, Լեռնային Ղարաբաղից սկսենք, եւ Լեռնային Ղարաբաղից փախստական Թուրքիայում ապրող ընտանիքում ադրբեջանցիները եթե ապրում են Թուրքիայում եւ նրանց մոտ աշխատող հայը սովորացնում են նրանց զավակներին հայեր են։ Այսինքն մարդկային հարաբերություններում քաղաքականություն չկա եւ քաղաքական իրացիոնալիզմ չկա։ Եվ եթե ինչն է ամենախնդիրը, խնդիրը քաղաքական առաջնորդները փորձում են հայտարարություններ անեն եւ հասարակությունները լարեն իրար դեմ։ Իսկ լուծումը սրա հակառակն է։ Քաղաքական գործիչները պետք է փորձեն գտնեն ճանապարհներ, որոնք միավորեն հասարակություններին։ Օրինակի համար հայ-թուրքական հարաբերություններում պարոն Մանասարյանը օրինակ եկավ Թուրքիա եւ Մերձավոր Արևելքի տեխնիկական համալսարանում 120 ուսանողի համար Հայաստանի մասին դասախոսություն կարդաց։ Հիմա իմ համալսարանում մի դասախոսը եթե գա Երևան համալսարանում 120 ուսանողի համար Թուրքիայի մասին պատմի, այդ ժամանակ կլինի երկխոսություն։ Կամ էլ կկրկին ինչպես
պարոն Մանասարյանը արեց, մագիստրատուրայի եւ ասպիրանտուրայի ուսանողների հետ հանդիպում ունեցավ եւ Հայաստանի ու Թուրքիայի միջև ինչ չենք կիսել, նման հարցեր են տալիս, այսքան այդ առանձնախապայմանների կարևոր այն է, որ մարդիկ հայերն ու թուրքերի միջև տարբերությունների վրա աշխատենք, թե նմանությունների վրա աշխատենք։ Իսկ մենք օրինակ Եվրոմիության հետ հարաբերություններ ենք փորձում կառուցենք, արդյոք կարծում եք բանակցելը Եվրոմիության հետ դյուրին է, բարդ է, բայց պետք է աշխատենք, ստիպված ենք աշխատել։ Նույնը մեր տարածաշրջանի այլ երկրների հետ բավականին կարևոր քայլեր արվեցին։ Օրինակ Թուրքիայի ու Ռուսաստանի միջև վիզա չկա, մուտքի արտոնագիր չկա, Թուրքիայի եւ Ուկրաինայի միջև մուտքի արտոնագիր չկա։ Հիմա եթե ես ուզում եմ գամ Հայաստան եւ Վիեննայով եմ գալիս, դե Անկարայից գայի ուղիղ Հայաստան մի ժամում կգայի։ Վիեննայի միջով ես 24 ժամ եմ ծախսում, թե տնտեսապես է ռացիոնալ, թե մշակութային առումով ռացիոնալ, թե քաղաքական առումով ռացիոնալ։ Թուրքիայինով ասած սա հիմարություն է։ Փաստորեն երկու երկրների միջև հարաբերությունների բացակայությունը երևի որևէ քաղաքական հաշվարկներով կառավարության որևէ անդամների համար ձեռնտու է, սակայն մարդկանց համար, միջազգային կոնֆերանսների կազմակերպման համար, այսինքն Հայաստանի համար, նաև օրինակ Երևանի քաղաքապետարանի համար։ Անցած տարի մենք Բեռլինում բոլոր Արևելյան Եվրոպայի եւ Ուկրաինայի եւ Կովկասի նաև ներկայացուցիչների համար մենք ընտրություններ էինք կատարում, որտեղ ընտրություններ էինք անում եւ մենք ընտրում էինք կոնկրետ մարդկանց, որոնք գնա պատվիրակություն եւ ես տեսել եմ այնտեղ մարդ, որը առաջին անգամ ինքնաթիռեր նստենք, առաջին անգամ թուրքեր տեսե ես շատ նրա վրա ազդեցի, որտեղ մենք ինչ քննարկեցինք, որ ես ոնց կարող եմ թշնամի լինել մի մարդու հետ, որում ես կյանքիմ չեմ տեսել։ Ինչն է էական, ինչը պիտի արվի, պիտի հասարակությունները միավորենք, պիտի ապավենք, որ հասարակությունները իրար հետ շփվեն, մեխանիզմ պետք է շփվի, որ հասարակ մարդիկ շփվեն իրար հետ։ Օրինակ Ադրբեջանում էի ես վերջ 2 շաբաթ առաջ, Ադրբեջանում ուղիղ Ադրբեջանից մինչև Անտալիա գնում են ինքնաթիռները։ Լավ, ինչու Երևանից Անտալիա չվերթ չկա, ինչու օրինակ հայերը չեն օգտվում։ Հնարավոր է արդյոք նման մի բան։ Մեր գործը խաղաղություն հաստատելն է, հասարակությունների քաղաքական սպասելիքները ուրիշ բաներ են։ Մեր օրինակ, ինչպես ամեն անգամ պարոն Մանասարյանին եմ օրինակ բերում, մենք գործի հնարավորությունը ապահովելու համար մենք մտածում ենք։ Ես նրա 4 զավակներին ճանաչեցի, առաջին անգամ նրա զավակներին ճանաչեցի, բայց ես զգացի, որ նրա զավակների ու իմ միջև մտերմությունը ոչ մի Թուրքիայի կառավարությունը, ոչ Հայաստանի կառավարությունը չի կարող ապահովել։ Ես բացասական առումով եմ ասում, այսինքն չի կարող բացասաբար ազդել։ Այսինքն Թուրքիայի եւ Հայաստանի ղեկավար մարմինները, քաղաքական գործիչները պետք է իմանան, որ արդյոք նրանք պետք է վնաս տվող քաղաքականություններ են վարելու, այսինքն նրանք հասարակությունները իրարից հեռացնող քաղաքական գործիչներ են, թե հասարակությունը միացնող քաղաքական գործիչներ են, որոնք ապահովում են, որ հասարակությունները պատմամշակութային առումով ճանաչեն իրար։ Օրինակ, Ռուսաստանում 2 օր առաջ Ռուսաստանում էի եւ Ռուսաստանի պետությունը նաեւ այնտեղի հայերը։ Ռուսաստանում շատ ազգեր են ապրում, նաեւ հայերը։ Ես մի բան ասացի այնտեղ, շատ կարևոր մի ռուս հրատարակչական ղեկավարի հետ խոսեցի, որը հայ է։ Ես նրան ասացի, որ դուք հայ եք, ասում ոչ, ասում ես հայ չեմ, ես Ռուսաստանի քաղաքացի եմ։ Կայսրությունը երբ որ վերանում են, մենք որպես Թուրքիա, երբ որ մենք Թուրքիան ինչ պետություն ենք, որը կայսրությունը քանդվելուց հետո ի հայտ եկած պետություն ենք։ Ռուսաստանը կարողանում է իր ազդեցությունը պահպանել դեր իր կրոնի եւ լեզվի շնորհիվ։ Եթե մենք արդեն 80-90 տարի հետո մենք եթե չենք կարողացել ստեղծել, որ հայ հասարակությունը միավորենք մեր հետ, ավելի մերձեցնենք մեր հետ, եթե չենք կարողացել նույնիսկ Հայաստանի Հանրապետության անկախությունից հետո նույն բան անել, ինչ պիտի անենք, պիտի Թուրքիայի կառավարիչները մտածեն, երկար մտածեն, որ ինչ են իրանք արել։ Ես կարծում եմ, որ իրանք են անձնապես սխալ արել, քաղաքականությունն է սխալ։ Պետք է քաղաքականությունը ուղղել, Թուրքիային պետք է նման քաղաքական գործիչներ։ Թուրքիայի ու Հայաստանի միջև
ակադեմիական առումով հարաբերություններ սկսած մարդ եմ ես եւ մերձավոր եւ մեր Անկարայի համալսարանի եւ Երևանի պետական համալսարանի ռեկտորի հետ հարաբերություններ հաստատեցի նրանք եկան Թուրքիա արձանագրություններ ստեղ եւ 98-ին Հայաստանից ուսանողներ բերեցինք Անկարա եւ 4 հոգուն ես տարա Անկարայում իմ դասին ներկայացրեցի եւ այն ժամանակ Անկարայում Գերմանիայի ատաշեն եկել էր կցորդը եկել էր իմ դասի եւ հարցեց թե արդյոք այլ երկրներից ուսանողներ ասեցի դες Ղազախստանից ունեմ Ադրբեջանից ունեմ եւ հայ երեխեքն է ձեռք բարձրացեցին ասեցինք Հայաստանից ենք եւ այդ կինը այդ կցորդը Գերմանիայից շոկի ընդհարկվեց արդեն ուշաթափվում էր 98-ին հայ ուսանողները Անկարայում եթե մենք 98-ին սկսած այս գործընթացը կարողանայինք արագացում հաղորդեինք այսօր հայ-թուրքական հարաբերությունները ուրիշ մակարդակում կլինեին մենք իհարկե ոնց որ ասեցի մենք ավելի շատ խորհրդականներ են խորհուրդներ ենք տալիս մենք մտածում ենք ապագայի մասին մենք որոշումներ չենք կայացնում քաղաքականությունում Սակայն բնականաբար քաղաքագիտությունը եւ քաղաքականությունը շատ կարեւոր կապ ունեն եւ գործընթաց կա միմյանց միջեւ Ես մի կողմից դրական եմ նայում զարգացումներին Թուրքիայում Հայաստանի հետ կապված թեմաները ճկունություն են ստացել Կարողացնում ենք արդեն քննարկել, արդեն խոսել 15 տարվա մեջ բավականին մեծ զարգացում է տեղ ունեցել Ես Եվ հույս ունեմ եւ նաեւ Հայաստանում նման զարգացման մեջ ճկունություն կլինի, ազատություն կլինի Հայաստանում եւ խիզախություն կլինի։ Կարծում եմ նման բան է պետք Հայաստանում։ Եվ այդ առանց նախապայմաններ եթե խոսում ենք, ապա դա ինքնուրույն արդեն կլինի։ Շնորհակալություն, ինձ թվում է Հայաստանում էլ բավականին ոչ փոփոխություններ են տեղի ունեցել վերջին տարիների ընթացքում եւ խիզախության առումով եւ բաց հասարակության զարգացման առումով եւ իհարկե շատ է փոխվել վերաբերմունքը տնտեսական համագործակցության հարցերին Այդիկին Բելբեկյան ինչպիսի նախաձեռնություններ կան տնտեսական ոլորտում որոնք ընդունվում են հասարակության կողմից եւ որից հասարակությունը սկսում է օգտվել Շնորհակալություն այս հարցի համար։ Հարցը շատ կարևոր է այն տեսակետից, որ բիզնեսը իսկապես չունի սահմաններ եւ բիզնեսը չի տարբերում ինչ-որ խորը ձևով ազգություն, որովհետեւ հայ գործարարները 93 թվականից սկսած, երբ որ փակվեց սահմանը, իմիջիալոտ պետք է նշել, որ սահմանը փակվեց շատ հետաքրքիր մի ձևաչափով, այսինքն Թուրքիան փակեց բեռների հոսքը դեպի Հայաստան հայտարարելով էմբարգո, որ Հայաստան չգան Թուրքիայի միջով եւ Թուրքիայի կողմից եկած բեռները, որոնք կարող են աջակցեն Հայաստանին այդ տարիների իր ռազմական, ուրեմն իրավիճակի համար։ Էմբարգոն փակեց սահմանը եւ այդ ժամանակվային սկսած հայ գործարարները, որոնք դեռ այդ ժամանակ գործարարել չէին, այ ուղակի արևտրական էին, այնուամենայնիվ սկսեցին փորձել ինչ-որ հաստատություններ, ինչ-որ ձեռնարկներ, ինչ-որ միջոցներ հաստատել Թուրքիայի հետ եւ զարգացնել այն հարաբերությունները, որոնք հիմա կոչվում են բիզնես հարաբերություններ։ Իհարկե, հիմքում դրված է միջազգային առևտուրը։ Եվ 93 թվականից մինչև այսօր այդ բիզնես հարաբերությունները հիմնված են հիմնականում բիզնես էթիկայի եւ փոխադարձ վստահության վրա։ Չկա ոչ մի օրենսդրություն, չկա ոչ մի օրենք, որով մենք կարող ենք այդ հարաբերությունները հիմնավորել։ Ցավոք սրտին չկա։ Մեր բոլոր Դա ցավալիորեն անդրադարձել է որևէ գործարարի։ Ոչ, ցավալիորեն չի անդրադարձել, որովհետև այսինքն արդարացնում է, նորից եմ կրկնում, միակ այդ փոխանցումները, բեռների ուղարկելը, բեռների ստանալը, փաստաթղթերի փոխանակումը իրոք հիմնված է բիզնես էթիկայի եւ այդ փոխադարձաբար վստահության վրա։ Բայց այնուամենայնիվ ցանկալի է, որ այս հարաբերությունները իհարկե հիմնվեն եւ գործեն միջազգային օրենքներին համաձայն։
Տեսեք ինչպիսի բանը տեղի ունենում։ Բոլոր բեռները Թուրքիայից գալիս են Հայաստան Վրաստանով։ Մինչև այս վերջի ժամանակները այդ փաստաթղթերը երկու երկրի կողմից լռում էին մարդիկ երկու կողմի եւ փաստաթղթերը ուղղակի ձևակերպվում էին երկու ձևաչափի վրա, այսինքն Թուրքիան ցույց էր տալիս արտահանում դեպի Վրաստան, Վրաստանում բոլոր թղթերը փոփոխվում էին եւ Հայաստան գալիս էին ապրանքներ, որոնք որ իսկապես թուրքական են, բայց գալիս են Վրաստանի կողմից առանց որևէ վրացական օֆիցիալ ռեէքսպորտը ձևակերպելու։ Այս վերջերս սեպտեմբեր ամսից Վրաստանը որոշեց, որ այլևս պետք չէ շարունակել այդ պես ասած quasi legal, այսինքն ոչ օրենքով աշխատող թղթերը եւ հարկավոր է մտցնել օրենսդրություն եւ ձևակերպել օֆիցիալ ռեէքսպորտ։ Դա միայն Վրաստանի նախաձեռնություններ, թե Վրաստան-Թուրքիա տնտեսական հարաբերությունների տրամաբանության մեջ էր։ Եվ տրամաբանության մեջ է, այդպես պահանջում է օրենքը։ Եվ Վրաստանը որոշեց, որ նա պետք է այդ օրենքը կիրառի։ Ինչ եղավ այդ պահին։ Մարդիկ պատրաստ չէին վճարելու այն գումարները, որոնք որ պետք են Վրաստանում բեռների օֆիցիալ ռեէքսպորտը ձևակերպելու համար։ Բավականին շատ քանակի թուրքական ավտոմեքենաներ կուտակվեցին սահմանում, որոնք որ չէին կարող օֆիցիալ մուտք գործեին դեպի Հայաստան։ Եվ հենց բիզնեսի հասարակական կազմակերպությունները եւ հայկական եւ թուրքական սկսեցին աջակցել այդ հարցի լուծմանը եւ այսօրվա օրով այս կամ այն ձևով նորից լրացուցիչ վճարումներ են արվում Վրաստանում, բայց բեռները նորից անխափան գալիս են դեպի Հայաստան։ Ասածս ինչն է, որ հասարակական հարաբերությունները բիզնեսի ոլորտում բավականին մեծ օգուտ են բերում, որ կարող են փոխարինել պաշտոնական հարաբերությունները։ Իհարկե չեն կարող փոխարինել, բայց այս իրավիճակում, երբ որ սահմանները փակ են, երբ որ չկա հայ-թուրքական պաշտոնապես հարաբերություններ, չկա այլ ընտրանք։ Այսինքն հույսը դրվում է միայն մեր նման գործարարների վրա Թուրքիայում, մեր պարտներների այդպես ասած ուսերին է ընկնում Թուրքիայում այն բոլոր հարցերը, որը մենք փորձում ենք տանել առաջ։ Եվ պետք է նաև ասել, որ այս հարաբերությունները, բիզնես հարաբերությունները այս կամ այն ձևով միևնույն է զարգանալու են։ Միշտ պետք է դիտարկենք երկու սցենար՝ փակ սահմաններ եւ բաց սահմաններ։ Եվ գնահատական տալ որն է ավելի լավը, թե որն է ավելի վատը բիզնեսի համար, շատ դժվար է։ Բիզնեսը ինքը կտա իր գնահատականը, որտեղ բիզնեսը զարգանում է մի այն ձևով, որ այդտեղ կա շուկայի պահանջարկ։ Որտեղ որ կա շուկայի պահանջարկ, բիզնեսը գալիս է այնտեղ եւ լրացնում է։ Միքայելը շատ լավ օրինակ բերեց մեր գործընկերներից մեկը, այսօրվա օրով ունի համատեղ ձեռնարկություն հայ-թուրքական եւ հայկական պանիրը արտադրվում է իր ձևաչափերով, իր ռեցեպտներով արտադրվում է Թուրքիայում։ Այսինքն կա այդ պահանջարկը լրացվեց։ Եվ ցանկացած բիզնեսի ոլորտում նման օրինակները գործելու են։ Ցանկալի է, որ այդ ամեն ինչը բերվի օրինական դաշտ։ Մեր ցանկությունը, մեր ուղղվածությունը, մտածելակերպը դա է։ Շնորհակալություն, ես պետք է ասեմ, որ մենք իհարկե պետք է օգտվեինք հնարավորությունից, որ ունենք հյուր Թուրքիայից եւ մի քիչ շատ արտահայտվելու հնարավորություն տվեցին, որի պատճառով ժամանակի սղություն առաջացավ։ Հիմա մենք ունենք մոտավորապես ամեն մեկը 30-40 վայրկյան եւ ես կցանկանայի, որպեսզի մենք խոսենք այն առավել հավանական հեռանկարների մասին հայ-թուրքական հարաբերություններում։ Ձեր կարծիքով ամենակարևորը, ամենախոստումնալիցը ինչի մասին այսօր կարելի է մտածել։ Պարոն Զորայր, կարծում եմ հասարակական ոլորտում կարելի է հասնել որոշակի առաջընթացի, քաղաքական ոլորտում առայժմ դեռևս վաղ է, բայց այդ առաջընթացը պետք է մեզ, որպեսզի երբ որ լինի առաջընթացը քաղաքական ոլորտում, հասարակությունները արդեն պատրաստ լինեն։ Բիզնեսի ոլորտում նորից եւ նորից ես կասեմ, որ բիզնեսը իր զարգացումը միևնույն է ապրելը եւ շարունակելը, մեր ցանկությունը, որ հայկական, թուրքական, հասարակական ընկերությունները, հասարակական գան այն համատեղ
փոխհարաբերություններին, որ միասին կարողանան բարձրացնեն թեկուզ կառավարությունների առաջ այն արտի եւ այն կարևոր խնդիրները, որոնք այս կամ այն ձևի խոչընդոտում են բիզնեսին։ Պարոն Բաղչի, Yani çok kısa Շատ կարճ է թե ասեմ, հնարավոր չէ հայ-թուրքական հարաբերությունների մասին կարճ խոսել, ama şunu söyleyebilirim ben. ստիպված ենք։ Şunu ես ուզում եմ անպայման ընդգծել լսարանի համար, որ Թուրքիան 21-րդ դարում օրինակներով եթե խոսենք, եւ այսօր Հայաստանի ու Թուրքիայի զարգացման ուղիները իրար ամերժ չեն, նրանք զուգահեռ եւ դեպի մեկ ուղի տանող ուղիներ են։ Պիտի նման մտածելակերպով վերլուծենք, պետք է նման մտածելակերպով աշխատենք։ Եթե նման մտածելակերպ չունենք, ապա վատ է թող վատ մնան։ Մենք արդյոք աշխատում ենք, որ հարաբերությունները ավելի վատ դառնան, թե ուզում ենք, որ այլընտրանքային զարգացումներ ունենանք եւ այլընտրանքային միավորումներ ունենանք։ Ոստի հայ եւ թուրք հասարակությունները պետք է իրար ավելի լավ ճանաչեն, իրար հետ առևտուր անեն, գործ անեն, փոխանակվեն, զրուցեն, իրար հասկանան։ 21-րդ դարը պետք է իրար հասկանանք։ Դա, չգիտեմ, խորհրդային միության ազդեցություն եղավ մեր միջև, պատմական տարբեր զարգացումներ եղան, սակայն 21-րդ դարն է այսօր, եւ մենք պետք է իրար հասկանանք, այլ ճոխություն չունենք։ Եվ հայ եւ թուրք քաղաքական գոթիչները պետք է կամ հասարակությունները իրարից հեռացնող քաղաքականությունները շարունակեն եւ համաշխարհային պատմության մեջ չմտնեն որպես լավ առաջնորդներ, կամ անեն ամեն ինչ, որ քայլեր անեն հասարակությունները միաբերեն ավելի մերձեցման եւ պատմության մեջ մտնեն որպես լավ առաջնորդներ։ Այլևս 21-րդ դարը տեղ չի տա այն քաղաքական գոթիչների, որոնք լավ բան չեն անի իրենց հասարակություններին։ Շնորհակալություն, պարոն Մանասերյան։ Նախ ասեմ, որ շատ կարևոր է, որ այս գործընթացները առաջ գնան։ Բիզնեսը իր մասով, քաղաքացիական հասարակությունը իր մասով, գիտական շրջանակները իրենց մասով։ Առաջնահերթություն որևէ մեկին պետք չէ տալ, բայց կնշեի այստեղ գիտականորեն հիմնավորված մոտեցումներ անպայման լինեն, որպեսզի օգնեն կառավարություններին ցույց տալու հատկապես կորցրած հնարավորությունները, lost opportunities, տարբեր ոլորտներում, բոլոր ոլորտներում, բոլոր ինչ են կորցնում այս ազգերը, եւ բոլորը այստեղ ցանկալի համադրված լոբինգ անեն յուրաքանչյուրը իր պետության համար։ Ես շատ ուրախ եմ, որ Միջին Արևելքի տեխնիկական համալսարանում անցյալ տարի ուղղակի թուրք ուսանողները ինձ դիմեցին ասելով, որ ինչ անենք։ Եվ ամենավերջինը, ես կարծում եմ, որ թուրք եւ հայ ժողովուրդները պետք է գիտակցեն, որ բելգիացին եւ գերմանացին, անգլիացին եւ ֆրանսիացին շատ ավելի հեշտ պատմություն չեն ունեցել, արյունալի ուրեմն հակամարտությունների միջով են անցել։ Եվ ես շատ կցանկանայի, որ մենք դա գիտակցելով, ուզում եմ նաև նշել որպես տնտեսագետ, որ վերջի ճգնաժամը, գլոբալ ճգնաժամը նաև ապացուցեց, որ կա գաղափարախոսության մտածելակերպի ճգնաժամ։ Ես լրիվ համաձայն եմ պրոֆեսոր Բաղչիի հետ, որ մտածելակերպի փոփոխության կարիք ունենք, որպեսզի նոր մոտեցումներով, այ հենց այս 21-րդ դարը մենք կարողանանք ցույց տալ, որ ամենամեծ զենքը մտավոր կարողությունն է եւ անմիջական, առանց միջնորդների, անմիջական առնչություններով մենք կարողանանք խնդիրները։ Շնորհակալություն, սրանով մենք 3 մեր հաղորդումների շարքը ավարտում ենք, բայց հուսով եմ, որ երբ նորից կհանդիպենք Երկրագունդ հաղորդաշարի եթերում, կխոսենք ոչ միայն հեռանկարների մասին, այլ նաև նվաճումների մասին։ Հաջողություն։